Ածն մասնակցում է մինչև ապրիլի վերջ ստեղծվելի քանզնաժողովի աշխատանքներին, թե ոչ։ Ադրբեջանի հետ համագործման աշխատանքները իրականացնելու։ Ինչպես բան չկտրվածի։ Ածն մասնակցում։ Այսօր էլ քիչ հասկացեցի։ Դե բայց ես մենք ամենուր չենք տեսնի բան հոցում։ Մեկ երկու հարցեր։ Նախկին ԱԱՀ ղեկավարը նախորդային ազատության հրապարակում հայտարարեց, որ եթե նախկին ազգային անվտանգության ծառայության ղեկավարն արդեն ազատության հրապարակում միտինգներ անում, նշանակում է ազգային անվտանգության լուրջ խնդիր կա, եւ պարոն Աբազյանը պետք է այցելի նրան։ Դուք տեսնում եք խնդիրը։ Քանի որ ոչ չեմ տեսնում խնդիր։ Պարոն Արսեն, Նիկոլ Փաշինյանի հայտարարության մեջ, որ եթե ինքը կարող էր անել այնպես, որ զոհեր չլինեին, բայց նույն իրավիճակը լիներ, ազգային անվտանգության ծառայությունը որևէ ուսումնասիրություն այդ հայտարարության արել է, հանցակազմ տեսել է դրա մեջ, թե ոչ։ Ես կուրսի չեմ այդ պատ։ Տեյակ չէ՞։ Հայաստանի անվտանգությանը սպառնացող խնդիրներ կա՞։ Ինչ առումով, որ կտրվածքով։ Անվտանգությանը միշտ սպառնացող խնդիրներ կա։ Ինչ խնդիրներ կա։ Տարբեր խնդիրներ, տարբեր։ Բայց մեզ խաղաղության դարաշրջան են խոստանում, պարոն Արսենյան։ Խաղաղությունը առանց ուժի չի լինում, առանց բառնալիքի չի լինում։ Պարոն Հարությունյան, իսկ որ ԱԱՀ-ը նախկին տնօրեն քաղաքականության մեջ է ակցիաներ անում, այստեղ դուք ռիսկեր տեսնում եք, թե ոչ, որովհետև պարոն Վանեցյանն այնուամենայնիվ ազգային անվտանգության առնչվող տեղեկություններ տնօրինող անձ է։ Չէ, ռիսկեր չեմ տեսնում ես բայց։ Հայ-թուրքական հարաբերությունները մենք մեկնարկել իշխանությունը, դուք այդ բանակցությունների մեջ վտանգավոր զարգացումներ չեք տեսնում հենց ազգային անվտանգության տեսանկյունից։ Բանակցությունները վտանգավոր զարգացում։ Չէ, բանակցությունների փաստը վտանգավոր չի կարող լինել։ Եվ մի հարց էլ, պարոն Հարությունյան, հայտարարվում է, որ Արցախը Ադրբեջանի կազմում ապագանի, դուք որպես ԱԱՀ-ը սպա, որպես պաշտոնատար անձ, Արցախը ասում են Ադրբեջանի կազմում ապագանի, դուք համաձայն եք այդ պնդման հետ։ Չգիտեմ, քաղաքական բնույթի հարցեր մի տվեք։ Չէ, անվտանգային առումով։ Հա։ Պարոն Աբազյան։ Եկել է պարոն Աբազյանը։ Բավա, ուրա։ Անտարապես։ Մի բան է։ Նարի դասն է։